Մայիսի 1-ին ոստիկանության Եղեգնազորի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ Արենի գյուղի ճանապարհին անհայտ անձինք 20000 դրամանանական արժեքով կեղտ թղթադրամ են իրացրել։ Եղեգնազորի քրեական դետախոյների ճշգրիտ օպերատիվ միջոցառումներով կար ժամանակում բարձացին, թե կասկածվողներն ինչ մեխենայով են եղել, ինչից հետո սկսեցին որոնողական աշխատանքները։ Եղեգնազորի ոստիկանները երիտասարդներին այնքան արահայտնաբերեցին, որ նրանք չեն հասցրել հեռանալ Վայոց Ձորի մարզից։ Կասկածվողները բերման ենթ որ նրանք բացի հիշյալ դեպքից 20000 դրամանանվանական արժեքով կեղծ թղթադրամներ են իրացրել Վայոց Ձորի մարզում գտնվող բենզալցակայաններից երկուսում՝ մի խանութում եւ գինու վաճառակետում։ Նրանց մեքենայզմության փայտնաբերվեցին 48 հատ 20000 դրամանանվանական արժեքով կեղծ թղթադրամներ։ Կեղծ թղթադրամներ իրացնողը ձերբակալվեց։ Եղեգնադзоրի քրիական հետախույզները համագործակցելով քրիական ոստիկանության ղեկավար Վարչության եւ Վայոց Ձորի մարզային Վարչության ծառայողների հետ փաստական տվյալներ ձեռք բերեցին նրանց որտեղից կեղծ թղթադրամներ։ Հարուցված քրեական գործի շրջանակներում դատարանի որոշումով մայիսի 2-ին խուզարկվեց Արատի մարզի Մղջան գյուղի տներից մեկը, որտեղ հայտնաբերվեց 100 դոլար անվանական արժեքով կեղծ թղթադրամ, ինչպես եւ այլ պետությունների թղթադրամներ, որոնք արգղraveցին եւ ուղարկվեցին փորձակնության։ Տանտերերը, որոնք եղբայրներ են եւս ձերբակալվեցին։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քննչական գործողությունները շարունակվում են, հանգամանքները բարձվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով